կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մի բան էլ ես անպայման չեմ կարող դրան չանդրադառնամ։ Վերաֆիլմի հետ կապված ես հանդիպ եմ ունեցել Օլիմպիական կոմիտեի ղեկավարի հետ, պարոն Ծառուկյանի հետ։ Շատ հարգում եմ այն ամեն ինչը, ինչ որ ինքը անում է սպորտով։ Ներկայացել եմ խնդիրը, իդեպ ինքն է հրավիրել, շատ շնորհակալություն դրա համար, մշակութային գործիչների հետ հանդիպում էր, երիտասարդ գործունեության մեջ էլ ինքը հատուկ ուշադրություն է դարձնում եւ մշակույթին եւ Արցախահայության խնդիրներին, դրա համար էլ հարկ էի համարել վերաֆիլմով անդրադառնալ։ Եվ պարոն Ծառուկյանը հետո ինչ որ մեկի միջոցով ինձ փոխանցել էր, որ սրա ժամանակը չի, մենք հաղթանակների կարիք ունենք, ակնարկելով երևի, որ հեսա սպորտում մենք հաղթանակներ կունենանք եւ ազգը պիտի ոգեվորվի, վերաֆիլմը չի ոգեվորում, հասկանում ես, վերաֆիլմին ես բացատրում եմ, որ ես ֆիլմը աշխարհով մեկ Արցախահայության խնդիրը բարձրացնելու ֆիլմն է, դա չի ոգեվորում, այս դե հիմա ես ուղիղ մարդ եմ, ոնց որ ուղիղ հարց տամ, բա ուր են այդ հաղթանակները։ Ես համաձայն եմ, լավ, հաղթանակներ թող լինեն, ոգեվորվենք, բա ուր են, ինչ եղան այդ հաղթանակները, ինչի չեղան։ Միգուցե ժամանակն է, որ վերանայեք ձեր դիրքորոշումը, հասկանաք, որ այդ հաղթանակների հիմքում դրված է ոգեղեն հաղթանակները, եւ դա հնարավոր է անել միայն ու միայն եւ միայն ու միայն մշակույթի միջոցով, որ բանակը պարտվում է մշակույթի պատճառով, օլիմպիական խաղերը պարտվում են մշակույթի պատճառով, եւ ժամանակն է դուրս գալ այդ, որ հաղթանակը 21-րդ դարում հաղթանակը ֆիզիկական մկանների միջոցով չի, վաղուց արդեն, վաղուց։ Դա միայն ոգեղեն դաշտում է այդ հաղթանակը։ Միգուցե պետք է փոխել մի քիչ պրիորիտետները, հասկանալ, որ մենք ուրիշ դաշտում գործուն ենք անելու։ Վերաֆիլմը այն ֆիլմն է, որին հրավիրել էին Բերլին, Բերլինում, Բերլինի փառատոնում ես վերաֆիլմի պրեզենտացիան եմ արել։ Բայց հիմա որ նորից այդ ֆիլմը լինի ու գնանք Բերլին, Բերլինը ի՞նչ է։ Բերլինը օլիմպիական խաղերն են, Բերլինը աշխարհի առաջնությունն է։ Բայց այնտեղից որ մենք հաղթած հետ գանք, դա նույն հաղթանակը չի։ Ինչքան կարելի է այտենց ուղիղ նայել, որ չէ, էսա ու էսա ու էսա։ Ես ինչքան կարամ պայքարեմ, որ մշակույթի հանդեպ վերաբերմունքը պետքա փոխվի։ Ես ինչքան պետքա ասեմ, որ առնվազն անգրագետ է, առնվազն տխմար է այն մարդը, որը ապահովում է մի հատ բյուջեի կատարողական, որտեղ գրած է, որ վարչապետի գավաթի մրցաշարի համար հեծանիվներ առնելու համար այս պետությունը կարա ծախսի 883 միլիոն դրամ, իսկ ֆիլմեր արտադրելու համար 280 միլիոն դրամ։ Դուք խաղարկային ֆիլմերին տալիս եք 280 միլիոն դրամ, այսինքն 3 անգամ պակաս, քան սիրողական հեծանիվ ավազքի մրցաշարը։ Ես ապշում եմ դրա վրա, էլի։ Հիմա գիտես ինչ կասենք, ասեն, բա մենք ուզում ենք, որ հասարակությունը սպորտի մեջ ներքաշենք։ Հասարակությունը սպորտի մեջ եք ուզում ներքաշեք, ավազքի մրցույթ առեք, ընդեպ չի պրոֆեսիոնալ հեծանիվ առնել։ Է, մի հատ մայկա տռուսիկա առեք ու վազեք, եթե ուզում եք առողջ ապրելակերպ լինի։ Ուզում եք առողջ ապրելակերպ լինի, բանդաներին կասացրեք փողոցում ամեն օր դանակարություն սպանությունը, ամեն օր։ Բա ուզում եք առողջ ապրելակերպ լինի, քայլքի մրցույթ անցկացրեք, պարտադիր է դուք պրոֆեսիոնալ հեծանիվներ առնեք բերեք, պարզ չի, որ դա ինչ-որ մեկը ինչ-որ փողեր է ուզում սիրուն ձևով լվա, պարզ չի, որ գնալու եք մի հատ չգիտեմ ինչական, մի հատ չինական, մի հատ կորած ինչ-որ տեղից բերեք մի քանի հատ հեծանիվ ու ասեք հեսա 883 միլիոնի ար, ես դրա հիմքերը չունեմ պնդելու, ես կանխատեսում եմ, որտեվ անհնար է Հայաստանի պես երկրում 883 միլիոն դրամ ծախսել սիրողական մրցույթ անցկացնելու համար հեծանվավազքի, ու այդ սիրողական մրցույթի համար բերել պրոֆեսիոնալ հեծանիվներ, դե մենակ տխմար է, էլի, տես, չեմ հասկանում ինչ կարգի պետք է թքած ունենա, որ տես բան, դա բյուջեի տես կետը լինի։ Բա մենք բյուջեի կետով ասում ենք ավելացրեք խաղարկային ֆիլմերի տվող գումարը, ասում ենք, հա, ֆիննախը չի թողի, այս նախը չի թողի, այն նախը, բայց նախերը ուր են, չեն ասե, էս ինչ եք անում, պրոֆեսիոնալ հեծանիվներ եք բերում սիրողական մրցաշարը անցկացնելու համար, թե որ գրած է վարչապետի գավաթնա, ուրեմն էտի բանա, էլի, այն Սուրբ Կովնա, ոնց ասես, պետքա գնա, ոչ մեկ իրավունք չունի այդ բանանի դրա դիմաց։ Այսինքն այո, մյուս, եթե ամեն ինչ սենց շարունակվի, եթե ամեն ինչ սենց շարունակվի, ես հեռու եմ այն նույնիսկ կատակով, նույնիսկ սարկազմով, նույնիսկ ջղային, նույնիսկ էմոցիոնալ տակ ժամանակ չեմ ասում, հարցա 4 տարի հետո ինչ կմնա Հայաստանից, 4 տարի հետո իդեալական ծաղկած Հայաստան առնելու, բայց եթե սենց շարունակվի սպորտի կառավարումը, 4 տարի հետո մենք 66-ից 24 աչոկել ենք հետ դռնելու, այսինքն ընդհանուրը մասնակցելու է 70 երկիր, մենք ընկնելու ենք 80-րդ տեղում։
ու միջև համակարգված փոփոխություններ չեն, միջև այն մարտիկ չկառավարեն իրանց ոլորտները, որոնք որ այդ ոլորտներում այն որ շան միս են գիրեն, որ ամեն ինչ գիտեն այդ ոլորտներում, ոչ մի բանի էլ չեք հասնի, ոչ մի բանի, ոչ ես սիրողական, ոչ միրողական, ոչ մի բանով բաներին, սպորտային ֆեդերացիաներին պետական բյուջեից տալիս են 1.4 միլիարդ դրամ, 33 ֆեդերացիա կա սպորտային, 1.4 միլիարդ դրամ տալիս են, որ այդ ֆեդերացիաները ընդ պինպոնգ առնեն, գոլֆ առնեն, չգիտեմ, գնան մրցույթի եւ այլն եւ այլն։ Բայց մի հատ ֆեդերացիա էլ մեր ֆեդերացիան, ֆիլմ արտադրողների համահայկական ֆեդերացիան։ Ինչի մենք չենք ստանում պետական աջակցություն մեր ֆիլմերը միջազգային շուկա անելու համար։ Այս պահին մեր մոտ 5 հատ ավարտված ֆիլմ կա, որը չենք կարում մասնակցության վճարները տանք 30 եվրո, 50 եվրո, 80 եվրո, ուղարկենք միջազգային շուկա, չենք կարում տանք։ Բայց դուք տալիս եք 33-ին 1.4 միլիոն, այդ մոտավորապես գալիս է մոտավորապես մի 40-42 միլիոն դրամ, դոլար, ներողություն, 42 միլիոն դրամ, մոտավորապես 100,000 եվրո ամեն ֆեդերացիային, բայց ֆիլմ արտադրողների ֆեդերացիային քիչ եք տալիս։ Քիչ եք տալի, որբ են մշակութային գործիչները։ Չէ, որովհետև երբ որ մշակութային գործիչը լայաղ է անում, իջնում է, գնում է հավասարը, հավասարի դիմում է ինչ որ մի հատ մեծահարուստի հետ օլիգարխի, ասում է, ստե պետք է աջակցություն, լայաղ չեք անում, պատասխանեք։ Պատասխանել չեն տալի, չկա տենց բան։ Բայց դրա համար ո՞նց եք հետո գնալու ինչ որ տեղեր, ինչ որ հաղթանակներ ամրագրելու։